Մարդը հանգիստ քնում է, առավոտը չի արթնանում, աթոռին նստած մահանում է։ Այս կաշառակերությունը պետք է վերացնեն ոչ թե մենակ թղթի վրա։ Ու վաշխառության օրենքը շատ խիստ աշխատի։ Բոլոր օլիգարխները, այն մարդիկ, ովքեր թաթը դրել են ուրիշի տների վրան, ու մի քանի տներ ունեն, այն բոլորը պետք է անխտիր են, իրանց քոքով անգամ երեխեքով պատժվեն։ Ես Ազգային ժողովի կողքով անցնում եմ, ամեն անգամ լաց եմ լինում։ Ալո։ Ալո, ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Ինչպես։ Կներկայանաք։ Ահա, իմ անունը Աննա է։ Աննա։ Մարզից է։ Հա, լսում եմ, Աննա ջան։ Ինձ այդքան ինձ վերաբերվող հարցերը հետաքրքիր չեն, ինչքան մի հատ հարց կա, որ ինձ այս 7 տարի է տանջել է, ու ես հաճախակի հանդիպում եմ, որ դուք եթերներով այդ հարցը բարձրաձայնում եք։ Կներեք, որ չգիտեմ, պետք է թեմայի շեղվել, թե չէ, բայց քանի որ ես էլ եմ անցել դրա միջով, ուզում եմ այս հարցը հենց եթերով, ինչու ոչ, վարչապետին դիմել, ուրեմն որպես հանդիսատես, այսպես ասեմ, ինձ շատ հետաքրքիր է, ինչն է պատճառը, որ ձեր բնակարանի հարցը չի լուծվում։ Հա, արդեն հասկացա հարցը ուր ա գնում։ Մեկը կա մի քանի տուն ունի ամեն տեղեր, մեկը կա ոչինչ էլ չունի։ Մեկը կա մարդկային կորուստ ունեցրի կանի, որովհետև Աննա, Աննա, այնց անենք, որ ժամանակը շահենք, ժամանակը։ Դե հա, որ այդքան բարձրաձայնում եմ, տեղ չի հասնում։ Վարչապետը որ մեկն անի, այնքան շատ են։ Այնքան շատ են, Աննա, որ մեկ անի։ Այդ մեր տան հարցը որ չի լինում, Աննա, բայց ինչ, մեր տան հարցը չլինելու պատճառը այստեղ վարչապետի մեղավորությունը չի, ես դա լավ հասկանում եմ։ Այստեղ մի քանի սրիկաներին են, կառավարությունում նստող սրիկաներն են անցածից։ Կառավարությունում նստող սրիկաներն են, վարչապետն էլ, ես նամակներ շատ եմ ուղարկել, իրան չի հասնում։ Ես իրան կգովեմ ու շնորհակալ կլինեմ, երբ որ ինքը օրինական ձևով իմ տան հարցերը արդար ձևով լուծի։ Ես գնամ իմ տուն, այդ սրիկաները պատժվեն, այդ ժամանակ իրան իրոք կգովեմ։ Ես չեմ ասում, Բայց ես իրան չեմ գովում։ Ես իրականությունն եմ ասում, ինչը որ ասում հանգիստ թողեք, որ այդ մեր հայոց երկիրը խաղաղվի, չի կարելի վարչապետ փնովել, անից էլ չար բաներ խոսել։ Վարչապետ իրավունք չունեմ փնովել։ Հազարավոր մարդիկ դրսերում են մնացել։ Հիմա մեկը տուն ունի, մեկը Վարչապետը պետք է օրենքը բարձրացնի վաշխառության դեմ, որ օրենքը չի գործում, որտեղ ովքեր որ տուժվել են, վաշխառությունից են տուժվել։ Իսկ այդ սրիկաները վաշխառուն, դու կարաս լինես վաշխառու, չես կարող։ Կառավարության աշխատողները վաշխառուներ կան շատ-շատ։ Ես անցյալից գիտեմ ովքեր են եղել, հենց Ազգային ժողովում են ամբիոնի նստած ամենամեծ վաշխառուն էդ էր եղել։ Այնտեղ կար մեկը։ Ու էլի կա, ու այդ վաշխառուներն էլ բանակ ունեն, մուծիկուլիներ են պահում, որոնք իրանք գումարներ են, այս կողմը մեջը փող են աշխատում։ Ես էլ իրանցից տուժված եմ։ Խարդախություն։ Իմ ասածն էլ էդ ա, իմ ասածն էլ էդ ա, տուժված եք։ Դա դատախազը պետք է անի։ Ավել բան եմ ասում։ Այս նոր դատախազը գրագետ աղջիկա, շատ հավանում եմ իմիջիայլոց, պարկեշտ, իրան պահել գիտի, որ իմ հասակի տղամարդիկ կարան իրանից քաշվեն մինչև անգամ, դա իրա գրագիտությունից է գալի։ Ամենաառաջին այդ վաշխառության օրենքը շատ խիստ պետք է աշխատի, որ բոլոր վաշխառուները պետք է, մեր վաշխառուն, ես կարամ ասեմ, Արտյոմ Հովհաննիսյան, որ իրա հետևը կանգնած են մի քանի մարդիկ, որ դրանց փողերով է այդ ամեն ինչ, ու մենակ ես չեմ։ Էս մեր տան համար, որ սենց տուժվել ենք Արտյոմ Հովհաննիսյանին, ում գումարները նա բերում, տոկոսով տվել է, բայց նոտարականում գրում են անտոկոս։ Ստացական չեն տալի, որտեղ անտոկոս, եթե ստացական կտա, կմտնի հարկային դաշտ։ Այդ 12 հոգի տուժվել են իմ նման, նույն մարդկանց միջոցով։ 12 հոգի տները ձեռքից վերցրած են, գրված է դատախազը անցյալի Արտուր, ինչ էր Դավթյանը, վրան քրեական գործ է հարուցել, ոչ մի բան չի արվում։ Իմ այս սրիկանով, որ իմ տունը վերցրել է, ջարդել, փշրել, ջարդել, գողացել, վրան 8 քրեական գործ է հարուցված, ինքը իր համար այնտեղ սարքել է, վարագույրները կախել, նավասել է անում արդեն, սրիկան իրա սրիկա կնոջ հետ։ Տես դու ստիպեցի, որ ես այս բաները արտահայտում եմ։ Այ դրանք պետք է պատժվեն։ Դրանք պետք է պատժվեն անպայման։ Ու պատիժը մոտ է, փետրվար ամիս։ Դու տես հերթով ոնց են հերթով պատժվելու։ Գեհենի կրակ իրանց վրան գնելու են, հենա սաղմոսները բացում, ամեն առավոտ ես դա կարդում եմ։ Սա անեծք չի, սա Աստվածաշնչով էլ տրված ամբողջ սաղմոսներն ասում է, բոլոր սրիկայությունները արդեն ժամանակը մոտեցել է։ Ինչի՞ է աշխարհում այսքան երկնային այս բաները, ջրհեղեղ, երկրաշարժ, հիվանդություններ, քաղցկեղ, մարդը հանգիստ քնում է, առավոտը չի արթնանում, աթոռին նստած մահանում է, ջահել աղջիկները քաղցկեղ են, երեխեքը քաղցկեղ են, ինչի՞ է այս ամեն ինչը սենց կատարվում, մեկը մի հատ հարց տալիս է, այդ աշխարհով ամենակը ստեղ չի, սպանություններն ամեն ինչը գազազել է ժողովուրդը, ահա որ գազազած է, մենք մնացել ենք մի թաս ժողովուրդ, մի թաս, մենք պետք է իրար հետ ելնենք, ու հիմա ղեկավարներ ա փոխում, տես բոլոր ուժային կառույցներում աշխատում են երիտասարդ աղջիկներ, որոնք մայրեր են, բոլորը մայրեր են, եւ իրանք պետք է հոգ տանեն մայր Հայաստանի համար, որ այս այլանդակությունը վերջանա։ Վաշխառունինք այդ ում փողերով է, մարդը կա տես քանի հատ տուն ունի, մեկը տուն չունի, փողոցում, քուչեկում ընկած է մարդը։ Էդ իմ հորական տունն է, արդեն քանի տարի ես էս վիճակում եմ, ես 10-ից ավել փաստաբան եմ փոխել, էլի փոխեցի ես էլի փաստաբան, իրանք գումարը վերցնում են, ոչինչ չեն անում։ Այդքան փոխելու փոխարեն, հրավիրում, ասում եք հարգելիս, ո՞ւն է պատկանում այս դատական համակարգը, իհարկե, Հա, բայց ամեն անգամ եմ ասել, փոխի համակարգը, փոխի դատական։ Ինչ ուզում են անում են, ինչ ուզում են անում են։ Ես արդարադատություն նամակ ուղարկել եմ, նաև ներկա եմ եղել, գնացել եմ, հանդիպել եմ ումը, որ պետք է վերևացիաներ։ Դիմում դատավորներ ինձանից պահանջեցին դատավորների անուն, ազգանունները, որ իրանք վճիռը, որոշումը ձեռքը, ես պետք է մտնեմ իմ բնակարան տղայիս հետ, հարկադիրի Գագոյի հետ։ Հարկադիրի Գագոն իրա ձեռքերը ծալեր է, գոռաց փականագործի վրա, վախեցավ, այդ տղեն թողեց, փախավ։ Կապիկություն արեց ժամը 12-ից մինչև 4-ը չթողեց, որ մենք մտնենք տուն, որտեղ բոլորը այդտեղ ծախված են, բոլորի մեջքին այնտեղ զանգեր եղավ, որ դադարեցրեք։ Ես ճանաչված եմ, մի քիչ անհարմար զգում եմ այդ բառից ու արդեն քանի տարի է ես այս վիճակում եմ գտնվում։ Մենակ ես այսքան բառ, 1000 մարդ է բարձրացնում, ով է լսում, որ ես տուժվել եմ վաշխառուից, ես պետության բանկի հետ ընդհանրապես խնդիր չեմ ունեցել։ Անհատից եմ, որ այդ Արտյոմ Հովհաննիսյանի մեջքի կանգնածները մի 3-4 հոգի տականքներ են, որ մեկը տներ են առնում ծախում, մի տունը մեկի վրա են, մի քանի հոգու վրա վաճառում են, ես գիտեմ ովքեր են դրանք։ Եթե այդ վաշխառության օրենքը աշխատի ինձանով, դատախազությունը դա պիտի անե, դա իրա գործն է։ Բոլոր վաշխառուներին անցյալին բերեն, կանչեն պատասխանատվության առաջ ու բոլորին մտցնեն ծակը, այն ժամանակ ոչ մի մարդ այս վիճակում չի լինի։ Ոչ մի ինձանով, տեսեք ինձանով, ես այնքան հեշտ կարամ թողնեմ Հայաստանը գնամ, այնքան հեշտ ու թքեմ ամեն ինչի վրա, բայց ես իմ Երևանը շատ եմ սիրում, որտեղ ես ստեղ եմ ծնվել, մեծացել, նույնն էլ իմ երեխեքը։ Մենք հին երևանցի ենք, մենք ու իմ տղեն զոհ գնաց այդ սրիկա դատավորների Արմեն Մաթևոսյան իր կնոջ հետ ու կառավարիչի Սուքոյան դատավորի հետ, որ հանեցին իրան կաշառակերության համար։ Այս կաշառակերությունը պետք է վերացնեն ոչ թե մենակ թղթի վրա։ Ու վաշխառության օրենքը շատ խիստ աշխատի, որպեսզի բոլոր վաշխառուները պատժվեն ու մեկը ղալաթ չանի, որ վաշխառություն անի, որ մարդիկ անտուն չմնան։ Այնքան տներ են նեժան-նեժան դնում աճուրդի, դու կարաս գնաս աճուրդի մասնակցես։ Ամեն մարդ չի կարող աճուրդի մասնակցի, իրանց դրածով մարդիկ են ամբողջ։ Իմ տունը բավականին թանկ տուն, կենտրոնում ընդամենը 60,000 վաճառել են, ու այդ փողն էլ չկա։ Դու տես ինչ սրիկա, ծածկա դմփոցի ամբողջ փաստաթղթերը կեղծիք, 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 մանիպուլյացիաներ են անում։ Ես ինձանով բարձրացնում եմ այս ձայնը, որ դատախազը Աննա Վարդապետյան, հա, մոռանում եմ արդեն, ես զայրացա, Հենց դատախազը ինքը պետք է բոլոր այդ օրենքը խստագույն դնի, որտեվ հիմա ահավոր պատիժների շրջան է սկսվում ամբողջ աշխարհով եւ 21 թվականը վերափոխում է սկսվում։ Եթե վաշխառուների թաթը կտրեն, բացի բանտ նստացրելուց, նրանց թաթը պետք է կտրեն։ Եվ ում փողերը, որ այդ վաշխառու մանիպուլատորները, այդ փողերը, այդ բոլորին պետք է ամեն ինչը ձեռքից վերցնեն, իրանց ոչ թե բանտ նստացնեն, այլ տանեն են թունավոր հանքեր աշխատեն։ Տանեն թունավոր հանքերն աշխատեն, որ գոնե ժողովրդին օգուտ տան, ոչ թե բանտերում նստեն, կոնդիցիոներներով, հեռուստացույցով լավ էլ կերակրվեն ու ֆիզկուլտուրայով զբաղվեն։ Դա պատիժ չի, բանտը փրկություն է իրանց համար։ Բոլորին պետք է ուղարկեն աքսոր, ոնց որ Ստալինն էր անում, վաշխառության օրենքը պետք է գործի, ոչ մեկ անտուն չի մնա։ Ու տոկոսներ էլ բանկերի ցածր անեն, ոչ թե այդքան բարձր տոկոսներ տնեն, մարդիկ բանկից տոկոսով գումար են վերցել, որ գնան տրակտոր առնեն, կարտոլ ցանեն։ Երաշտ է գալիս, կարկուտ է գալի, ինչ ա լինում, մարդը չի կարողանում։ Ու տուն տեղ ծախում է, որ ինչ որ կա, այդ վիճակից դուրս գա։ Էս ինչ օրենք է։ Այդ պետք է դատախազ ան այդ ամեն ինչը։ Դատավորներն էլ ես չեմ, ոչ դատավոր եմ հավատում, ոչ քննիչ եմ հավատում, ոչ էլ աստղաբան, ոչ էլ գուշակ, ոչ մեկին չեմ հավատում, ես ինձ եմ հավատում։ Ու հավատում եմ ու տեսնում եմ, որ կա սրիկայություն, այս սրիկայությունը չի վերջացել։ Հա, պատերազմ չկա, հասկացանք, բայց իրար են ուտում։ Սրիկայությունից, նախանձից, չարությունից բոլոր օլիգարխները, այն մարդիկ, ովքեր թաթը դրել են ուրիշի տների վրան, ու մի քանի տներ ունեն, այ բոլորը պետք է անխտիր են, իրանց քոքով անգամ երեխեքով պատժվեն։ Բիբս անգամ չի շարժվի։ Բիբս, եթե դրանք սենց քոքով, որովհետև օձից օձի ճուտ է ծնվում, ուրիշ բան չի ծնվի, որ թալանել են ամբողջ այս հայոց երկիրն, էս ինչ են արել, մնացել ենք մի թաս ժողովուրդ, մի թաս ժողովուրդ, այդ սրիկաները կարան այտենց բազմեն, ճոռոմ-ճոռոմ խոսան, իսկ ասում ես, այն մարդը պատվալում դրել է, գազ ա վառում, ինչ է անում։ Բա որ դու չօգներ, ինչ էր ելնել։ Այտենց հազարավորներ կան Հայաստանում։ Վայ, արդեն ես այնքան անհարմար եմ զգում, Աննա ջան, ասենց ես չէի պայթել։ Չէի պայթել, ահա որ ես պայթեցի, ես ինչ խոսեցի։ Ես, չգիտեմ, ումից հանեցի տնել։ Չեմ խոսում էլ ոչ մի բան, էլ քու ինձ ոչ, չգիտեմ, դու էդ դրա համար զանգեցիր, թե հարց ուներ, ես չգիտեմ։ Արդարադատություն նամակ եմ ուղարկել, լան արդարադատություն ինձ ասում է, ինձանից պահանջեց բոլոր դատավորների անունները, ովքեր են այդ բանն արել, վերջում էլ ինձ նամակ ա գալի, որ մենք իրավասու չենք դատավորներին ինչ որ պատժելու կամ մի բան անելու։ Մարդն ինքն իրա որոշումը հերքել ա, դատավորն իրա բերանով ասում ա, ինձ վախացրել են, հարկադիրն ասում ա, վերևից զանգ ա եկել, որ չանեք, էլ ինչ ես ուզում։ Հիմա եթեր որ կգնա, ես հետո իմ էջի մեջ, իմ ընկերությունը շատ ա, ու քեզ էլ կխնդրեի, ինչքան կարաք տարածեք, բալքի եւ դատախազությունը եւ վարչապետը այս ամենը լսի ու տեսնենք։ Թող խաղաղություն լինի այս երկրում, թող խնդիրները քիչ լինեն, պրոբլեմները քիչ լինեն, այն մնացած մանր բաները մենք կլուծենք, թող անապահով, Ճիշտ է, ճիշտ է։ մարդիկ չլինեն։ Վերջ, այսքան Անա, բայց ես տղա եմ կորցրել իրանց պատճառով եւ տունս, որ դա իմ հորական տունն ա, ու իմ երկու տղաների քրտինքն ա, ու մի սրիկա Արմեն Մաթևոսյան իրա սրիկա տականք, տականք բառից բուր իմաստով կնոջ հետ, իրանք եկել դառել են քաղաքի կենտրոնում տանտեր, որ իրանք էլ ունեն ինչ-որ տներ, ու թալանած տներ, որտեվ ես իրա բոլոր սրիկա գործերը գիտեմ։ Բոլոր սրիկա գործերը գիտեմ, ինչ էր արել, ինչ արել իրա կնոջ հետ։ Գիտեմ ովքեր ինչ-ինչ են արելու։ Դրա նմաններն են, որ սենց մեր ժողովուրդը թողում ա, երկիրը լքում ա։ Հենց դրա նմաններն են։ Ես քեզ այնքան շնորհակալ եմ։ Ու մի կողմից էլ ես չգիտեմ, ներողություն խնդրեմ, թե չխնդրեմ ես այսօրվա իմ էմոցիաների համար, որ ես սենց պայթեցի, բայց դու առիթ տվեցի, որտեվ ես երկար ժամանակ լուռ եմ եղել։ Շատ ես անհարմար եմ զգացել իմ տղայից, որտեվ ինքը աշխատում էր, ես չեմ էլ ասել, հիմա եմ ասում, 29 տարի մաքուր միակ աշխատողը, որ ազգային ժողովում աշխատում էր, միջազգային վարչությունում, ամբողջ վարչությունը։ Ես ամաչել եմ իրանից ու իր ընկերներից, որ ես բարձրաձայնեմ սենց բաներ, բայց դու ինձ առիթ տվեցիր։ Ես ազգային ժողովի կողքով անցնում եմ, ամեն անգամ լաց եմ լինում, որ այդ շենքում տղը 29 տարի աշխատել է։ Մի հատ մասնագետ հենց այդ վարչ, ինչքան մարդ փոխվեց գնաց։ Այն Խոսրով Հարությունյան, Տիգրան Թորոսյան, Արմեն Խաչատրյան, բոլորի մոտ աշխատել է իմ տղան։ Ու հիմա ինքը չկա, շենքը կա, ու մի քանի տականքներ, որը կարող վաշխառությունը հենց իրանք ազգային ժողովում աշխատող լինեն վաշխառու։ Ու էլ եմ ասում, ինձանով բոլոր վաշխառուները պիտի վերանան, բոլորի թաթը այդ օրենքը պիտի օրենք տնեն, մահապատիժը ոչ թե գլուխը կտրեն, այլ ձեռքը կտրեն։ Շատ կներեք, որ ձեզ նորից հուզմունք եմ պատճառել։ Ես դիտավորյալ Ես ոչ մի բանից հիմա ինձ ինչ պիտի անեն։ Տունս վերցնեն, հա, թե ինձ բանտը գցեն, թե երեխեքից մի բան անեն։ Ամեն ինչ վերցրել են արդեն, բայց լեզուս չեն կարա փակեն։ Չեն կարա փակեն իմ լեզուն։ Ես իմ արդեն նամակ եմ պատրաստում, Եվրոդատարան եմ դիմում։ Աննա, ինձ ասեցին, դավայ դիմենք Եվրոդատարան, ես չեմ ուզել։ 3 տարի է ինձ նույն բան ասում եմ, չէ, ամոթ է։ Ամաչում եմ, որ Հայաստան ասեմ, միթե Հայաստանում օրենք չկա, իրավագիտություն չկա, մարդու իրավունք, ես դրանից եմ ամաչել, բայց ես չեմ ամաչում, որտեղ ես տղուս կորցրել եմ իրենց պատճառով։ Ու ես արդեն պատրաստում եմ, երևի հաջորդ շաբաթ կուղարկեմ արդեն նամակը Եվրոդատարան։ Այսքան, քեզ շնորհակալ եմ, արդեն հերիք ա, էլ չենք խոսում։